ԱՄՆ-ի սենատի իրավական հարցերով հանձնաժողովում Միացյալ Նահանգների գլխավոր դատախազ Էրիկ Հոլդերը հանդես է եկել պաշտպանություն 2001-ի սեպտեմբերի 11-ի աբեկչության կազմակերպիչներից Խալեդ Շեյխ Մուհամմադի և 4 այլ անձնադատական գործերն ամերիկյան քաղաքացիական դատարանում անցկացնելու որոշման։ Դեմոկրատ սենատոր Փաթրիկ Լեհին օրինակ նույնպես կողմ է ահաբեկչության կազմակերպման մեջ ինքնակամ խոստովանությամբ ձերբակալվածների նկատմամբ դատական գործերը քաղաքացիական դատարանում իրականացնելու գաղափարին։ Նրանք սպանություններ են իրականացրել Միացյալ Նահանգների տարածքում և ուրեմն այստեղ էլ պիտի դատվեն։ Հակատարվելով սրան, հանրապետական սենատոր Ջեֆ Սեշնսը գտնում է, որ ահաբեկչության մեջ մեղադրվողները քաղաքացիական դատարանում ավելի շատ իրավունքներ կունենան, ինչին ըստ սենատորի նրանք արժանի չեն։ Միացյալ Նահանգների դատական համակարգը օրենքից դուրս գտնվող զենյալների համար չէ։ Պարոն Հոլդեր, ամբաստանյալները հասարակ մարդիկ չեն, մենք խոսում ենք մեր պատերազմական թշնամու մասին։ Նախկինում ունեցած փորձից ելնելով, մենք գիտենք, որ արդարադատություն իրականացնող ամերիկյան դատարանները պատրաստ են դատել նույնիսկ ահաբեկիչների։ Հոլդերի խոսքերով, այս պայդրությամբ ամերիկյան բանտերում ավելի քան 300 ահաբեկիչներ կան։ Ըստ նրա, սեպտեմբերի 11-ի չհրապարակված ապացույցներն ավելի քան բավարար են քաղաքացիական դատարաններում ահաբեկիչների մեղքն ապացուցելու համար։ Ես ինքս երկար քննարկումների արդյունքում եմ հանգել այն եզրակացության, որ մեր երկրի քաղաքացիական դատարանի միջոցով կարող ենք արդարադատություն իրականացնել Միացյալ Նահանգների ժողովրդի համար։ Իդեպ այս պահին սեպտեմբերի 11-ի ահաբեկիչներից Խալեդ Շեյխ Մուհամմադն ու 4 այլ կազմակերպիչները պահվում են Կուբայում տեղակայված ամերիկյան ռազմական Գուանտանամո բանտում։ Նախատեսվում է դատավարությունն անցկացնել Նյու Յորքի նախկին երկնաքերերի հարևանությամբ։ ԱՄՆ-ի գլխավոր դատախազը վստահություն է հայտնել առ այն, որ քաղաքացիական դատավարության արդյունքում ինքը կարողանալու է հասնել նրան, որպեսզի ահաբեկչությունն իրականացնելու մեջ մեղադրվողները ստանան մահվան դատավճիռ։ Արսեն Խառազյան, Ամերիկայի Զայն, Վաշինգտոն։